կալի արցանագրել որ տարածաշրջանում հրադաթարի պահպանման, անվտանգության ապահովման եւ հումանիտար արդի հարցերի դուցման տեսանկյունից առանցքային դերակատարում է ցտանել ռուսաստանի դաշնությունը ակնհայտորեն ավելացել են նաեւ ตุրքիայի հավակնությունները տարածաշրջանային գործընթացներում Տարածաշրջանում հայ-ժորթի համապարփակ անվտանգության ապահովումը ղեկավարում է եւ մնում է մեր արտաքին քաղաքականության առանցքային ուղղությունը։ Ղարաբաղյան հակամարտության չլուծվածությունը շարունակում է մնալ տարածաշրջանային առանցքային մարտահրավերներից մեկը։ Թուրքիայի աջակցությամբ եւ ամերիկյան մասնակցությամբ ադրբջանի կողմից Արցախի դեմ ուժի կիրառման հետեւանքները եւ Արցախի տարածքների մի մասի զավթումը չեն կարող համարվել հակամարտության կառկավորում։ Միայն քաղաքական բանակցված կառկավորումը, որը կհարգի բոլորի իրավունքները եւ կվորոշի Արցախի վերջնական կարգավիճակը, կարող է համարվել հակամարտության վերջակետը։ Մենք հաստնարու են կառկավորման գործընթացի վերսկսմանը, սակայն նախ եւ առաջ պետք է ձևավորվի խաղաղության նպաստող միջավայր իздրա նախադրալները ադրբջանական կողմից դեռևս նկատելի չեն Դա է վկայում ադրբջանական կողմից նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարության հումանիտար հատվածի չկատարումը որը մասնավորապես արտահայտում է գեյների հայնադարձման ուղղությամբ խոչընդոտների հարուսմամբ Իմիւնի ժամանակ մեր դիռքորոշումը մնում է անփոփոխ Մինսկի խմբի համանախագահություն համանախագահությունը Ղարաբա համա� Բաղյան կարգավորումը միակ միջազգային ճանաչված ծեվաչափն է, եւ մենք շարունակելու ենք սատարել այդ ծեվաչափը։ Տարածաշրջանում մենք ակնկալում ենք տեսնել ուժեղ համանախագահություն, որը առաջին հերթին կարողանա ապահովել իր մանդատի բովանդակությունը, մասնավորապես խաղ գործընթացի առաջ մղումը։ Եվրասիական տարածաշրջանի վրա վստահաբար գազի մեր տարածաշրջանում բոլոր տրանսպորտային եւ տնտեսական հաղորդակցությունների ապաշրջապակումը որի մասին խոսվում է Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների 2020 թվականի նոեմբերի 9-ի ինի, հայտարարության 9-րդ կետում հաղորդակցությունների ապաշրջապակման նպատակով Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի առաջնորդների հունվարի 11-ի հանդիպման արդյունքով ստեղծվել է աշխատանքային խումբ երեք պետությունների փոխվարչապետների համատեղ համանախագահությամբ։ Ինչպես մատնանշված է Երաքողմ հայտարարության մեջ, ապա շրջափակումը պետք է իրականացվի համապարփակերփով, ինչը հնարություն կտա օգտագործել տարածաշրջանի ներուժը առանց աշխարհակաղակական նախապատվությունների։